very much. So, you can do that. Thank you.
Եվ ասը խաչի քո պատվականի տերն կալ զաղաչանս մեր եւ կեցոս մեզ։ Սուրբ խաչի վսաղաչեցու կստերզ, իսով աղբր կեցես մեզի մեղած եւ կեցու սեր շնորի ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր, կեցո եւ ողորմյա։ Պահպանի ճեվուս հավատացելոս Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանը եւ ողորմյա, սազգս Հայոց եկեղեցիս Հայաստանյաց, ալև շնորհալի զավակը սորին, ընդովանյան սուրբ եւ պատվական խաչերոտ քովի խաղության, Բրկե ազգի երևելի եւ հանրապետության շնորհ արժանավորյա գողության փառավորել ես քեզ ընդհոր եւ ընդօգնից է փո այժմ եւ միշտ եւ հավիտյանս ավելի ծամեն։